Սա հատուկ ռուսաստրուկ հայերի համար է, որոնք վխտում են Երևանում, փողոցներ են փակում, հայրենիք են փրկում, չակերտավոր, իսկ իրականում դիմադրում են հայրենիքի գոյությանը։ Մի քանի գրոշի կամ ակնկալվող պաշտոնի համար այդ ականքը վաճառում է ոչ միայն հայրենիքը, այլև բոլոր սրբությունները։ Իհարկե, եթե երբևէ ունեցել են։ Չեմ կարծում, որ ԽՍՀՄ ԿԳԲ-ին ու Հեդար Ալիևին ծառայեց ստորագույն ծնունդը գիտի, թե սրբությունը ինչ է։ Նայն չարորակ ուռուցքն է, որը մեր մարմնի վրա նորից ուզում է աճեցնել Կրեմլը, այն Կրեմլը, որ այդ ստորագույն դահիճների ձեռմամբ գլխատեց Հայաստանը, ցանկանալով մեզ զրկել ապագա ունենալու հեռանկարից։ Ու այսօր այդ չարիքը վերակենդանանալ է փորձում տարբեր խեղկատակների տեսքով, սպառնալով Հայաստանի Հանրապետության գոյությանը։ Եթե դրանք մարդ լինեին, ուղղակի հարց կտայինք. «Այդ փողով գնված ուտելիքը ո՞նց են մարսում ձեր երեխաները»։ Բայց իզուր է, որովհետև այս տականքը գիտի, թե ինչպես են կերել ու մարսում են իրենց տերերը, նրանց թուլեքը, նաև այդ ընթացքում իրենց բջերը, լափելով նրանց թերմածքը։ Ու այժմ դրանք ուզում են, որ իրենց բջերը թերմածք չուտեն։ Դա էլ չեք ուտելու, լափազներ դել քթներից տեգալու, դավաճաններին պաշտպան հովանավորող չլինելու այլևս, հավատացեք, փախնելու տեղ էլ չի լինելու, որովհետև Ռուսաստանը պատերազմից հետո Հայաստանին կվերադարձնի իր անառակ զավակներին։ Թերևս Հյուսիսային Կորեայի բռնապետը ընդունի ձեզ շներին կերակրելու համար։ Մայիս Սաֆարյան։Այս հակառուսական հիստերիան, որ գնալով նոր թափ է առնում և լրատվական դաշտում նոր տարածքներ է գրավում, լավ բանի չի բերելու։ Ոմանց մոտ ռուսաֆոբիան հասել է գագաթնակետին, այնքան են ատում ռուսին, որ անգամ էլ մեծերին են փորձում հողին հավասարեցնել, ովքեր սովետի օրոք մեծ դերակատարություն են ունեցել Հայաստանի խորհրդայնացմանը, որը ցեղասպանություն ապրած, մի բուր մնացած ողբի ու որբի երկիր դարձած մեր ժողովրդի միակ փրկություն էր, և միայն այնպես կանխվեց, թույլ չտրվեց, որ դաշտանք Արևելյան Հայաստանը մաս-մաս հանձնային Թուրքին, ինչպես Ալեքսանդրապոլը, որը սովետի շնորհիվ միայն կանխվեց։ Հենց այն ժամանակ դաշնակները ամեն ինչի պատրաստ էին Թուրքիայի ողորմածությանը արժանանալու համար, անգամ Անդրանիկ զորավարին Թուրքիային հանձնելու գնով։ Փաստերը շատ-շատ են։ Սովետին միանալով հողաշեն խրճիթներով գյուղ հիշեցնող Երևանը 70 տարում ծաղկեց, նոր քաղաքներ ու մարզեր ձևավորվեցին, ցեղասպանությունից մազապուրծ եղած 500 000 հայության թիվը հասավ 4 միլիոնի, ամեն ընտանիքում 4, 5, 6, 7, 8, 9, 10, մինչև 12 երեխա էր ծնվում։ Կովկասի ամենածաղկուն և հարուստ երկիրն էր, իսկ ինչ արվեց անկախացած Հայաստանում այս 30 տարիներին։ Սովետի ստեղծած հարուստ երկիրը սեփականաշնորման քողի տակ թալանեցին ու լափեցին, հայաթափեցին։ Քննադատող եք, բացայտող 30 տարիների թալանչիներին, հանցագործներին և առ այսօր նրանց թիկունքը կանգնող ծախված դաշնակների կատարած ազգադավությունները հանեք արևի երես։ Քննադատեք, անուններ հնչեցրեք, ձեր աչքի առաջ թալանել ու ավերել են երկիրը, ազգը պարակտել, ձեր ձեռքերը երկարացրել եք դարերի խորքը, մեր նվիրյալների դոսյեներն է քչփորում, դաշնակների թողած գրառումները հիմք ընդունելով։ Եթե ունեք հաջություն, միայն գողապետություն որակելով մի սահմանափակվեք, խիզախորեն բացահայտեք, թե ինչ ազգադավ քայլեր են կատարել երեք նախագահները և հատկապես Ղարաբաղյան կլանի երկու թալանչի հանցագործները և նրանց ատամներով պաշտպանող ծախված դաշնակները։ Փոխանակ հետամուտ լինեք 44-օրյա պատերազմի պարտության պատճառով Արցախի և Հայաստանի առաջ ծառացած ներքին և արտաքին մարտահրավերներին դիմակայելուն, ճգնաժամային այս իրավիճակից պատվով դուրս գալու, ելքեր փնտրելու, այսօրվա խնդիրներին լուծում տալու փոխարեն հետևողականորեն ընկել են սովետի օրոք մեր մեծերի անցյալը պեղելով, քրքրելով և պախարակելով էլ Միասնիկյան, էլ Աղասիխանյան, էլ Աթաբեկյան, այնպիսի մեծություններ, որոնց անունները մեր պապերի ու հայերի համար սրբություն են եղել։ Այսօր փորձ է արվում պղծել և մատաղ սերնդի մոտ ատելության սերմեր տարածել ոչ միայն ռուս ազգի նկատմամբ, այլև մեր մեծերի, ովքեր կարողացան սովետի այդ մեծ ընտանիքում ցեղասպանությունից հետո հայության այդ ճակատագրական ժամանակահատվածում փրկել Հայաստանը, ինտեգրել սովետ միության մեծ ընտանիքում և հզորացնել։ Ուզեի իմանալ, ինչ իրավունքով եք այդ դասախոսությունները կարդում և YouTube-ում տարածում։ Եվ շատ ալիքների օգտատերեր կարճամտորեն կարծում են շատ կարևոր նյութ է, տարածում են։ Թուրքն իր ազգի շանը մեծարում է, իսկ հայ քաղաքագետ կոչեցյալը ջանք չի խնայում մեր ազգին մեծերին դավաճան ներկայացնելու։
Բողոքում եմ, ոչ ոք իրավունք չունի Միասնիկյանի եւ մեր մյուս մեծերի անունները սևացնել։ Ձերտները ճար լինի Նժդեհի, Միասնիկյանի, Շահումյանի եւ մյուսների արձանենն էլ ապա մոնտաժել կտան։ Երևի մի օր էլ հերթահասնի Անդրանիկ Զորավարին, ինքնահաստատվելու նոր ձև է։ Այս հիստերիան լավ բանի չի տանում, նորից եմ ասում։ Ազերին իջեցած պատմությունը կերտում, որ ապացուցելու ասելիք ունենա։ Իսկ մեր քաղաքագետ կոչվածները ռուսին թշնամի ներկայացնելու, սևացնելու համար մեր նվիրյալներին են առել նշանառության տակ եւ նրանց կերտած հերոսական պատմություններն են նենգափոխում, հողին հավասարեցնում, հիմնվելով դաշնակցական ինչ-որ արխիվային գրառումների վրա։ Մեզ թշնամի պետք չէ, մեր միջից է այդ ցեցը, այս ռուսաֆոբիան ուր է տանում մեզ։ Լավ, ասենք թե ռուսն իր զորքն ու զենքը հավաքեց մեր տարածաշրջանից լքեց, հետո հանձնենք Թուրքիին ու վերջ, այդ ենք ուզում։ Ասեմ, որ Պուտինի հասցեին տասնյակ քննադատական հոդվածներ եմ գրել, բայց պետք է սթափ մտածենք, այսօր նա է, վաղը մեկ ուրիշը, բայց ռուսազգը միշտ էլ հայ ժողովրդի բարեկամն է եղել։ Հետո կամի անհերքելի փաստ, որի հետ հաշվի նստել չի կարող ոչ Արցախը, ոչ էլ Ադրբեջանը։ Ամբողջ այդ տարածաշրջանը պատկանելիս է եղել Պարսկաստանին, և 1813 թվականին ռուս-պարսկական պատերազմին Ռուսաստանը հաղթել է, և 1813-ին Ղարաբաղի Գյուլստան գյուղում կնքվել է կապիտուլացիայի ակտ և անցել է Ռուսաստանի վերահսկողության տակ։ Հիմա ինչքան էլ գրքերը բորբոքենք, ռուսը Արցախը չի լքի։ Հայն ու ադրբեջանցին են այդ տարածաշրջանում տնվորի կարգավիճակում։ Սա անհերքելի փաստ է։ Գրող հրապարակախոս Սոնա Արշունեցի։ Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը մանրամասներ է ներկայացրել Ստեփանակերտում այսօր բռնկված հրդեհից, որի հետևանքով եղել է նաև պայթուն։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, Ստեփանակերտ քաղաքի Տիգրան Մեծ 20 հասցեում հրդեհը բռնկվել թթվածնային սարքավորումների արտադրամասում, որի հետևանքով պայթել են բարձր ճնշման տարաներ։ Հրշեջ փրկարարները իրականացրել են մասնակի մեկուսացում։ Արցախի Հանրապետության ՆԳ-ից հորդորում են խուճապի չմատնվել, դեպքի վայրում իրականացվում են բոլոր անհրաժեշտ միջոցառումները։ Բրյուսելում ագոստոսի 31-ին նախատեսվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի երկկողմ հանդիպումը։ Այս մասին հայտնեցին ՀՀ վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակականության հետ կապերի վարչությունից։ Նախորդ անգամ Նիկոլ Փաշինյանը ու Իլհամ Ալիևը հանդիպել էին Բրյուսելում մայիսի 22-ին Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի միջնորդությամբ։ Այդ հանդիպման արդյունքում կողմերը համաձայնել էին ստեղծել Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովներ։